Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից Box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ross Telecom-ի և Smart TV-ների միջոցով։ Շանթ հեռուստաընկերությունը և Funnyman Production-ը ներկայացնում են։ Մարդիկ ասում են, որ աշխարհի բոլոր հիմարությունները մարդիկ անում են առանց ժպիտի, այդ իսկ պատճառով ժպտացեք եւ բարձրաձայն եւ լիաթոք ծիծաղեք, եթերում հումորի լիգան է։ Այսօր մենք նկարանում ենք վերջին մեր 1/8-ը, որովհետեւ հետո արդեն լինելու են 1/4-ները։ Մինչեւ այսօր 10 թիմ արդեն անցել է առաջ եւ 3 թիմ սպասման ռեժիմում է։ Բայց ոչինչ դա դեռ չի նշանակում, որովհետև մենք այսօր, վերջապես, այսօրվա օրվա վերջում կիմանանք, թե քանի թիմ են անցնելու 1/4 եզրափակիչ։ Հիշեցնեմ բոլոր մասնակիցներին, որ դուք պայքարում եք 1 միլիոն դրամի համար եւ բացի դրանից, սիրելի մասնակիցներ, հաղթող թիմը նաեւ հնարավորություն կունենա նկարահանվի Շանթ հեռուստաընկերության բոլոր իրանց կամ ձեր սիրված նախագծերում։ Պարզ է։ Բացի դրանից, պրոդյուսերները պրոյեկտի, ամփոփելով ամբողջ պրոյեկտը, վերջում կստանան հավաքական մի թիմ, որը մասնակցելու է Օդեսայում կայանալիք Լիգա Սմեխը փառատոնին, որը կկայանա 2019 թվականի հունվար ամսին։ Այսինքն, մեր հավաքական թիմը նաև գնալու է Ուկրաինա եւ այնտեղ բարձրացնի հայոց հումորի եռագույնը։ Տիկնայք եւ պարոնայք, շատ խելացի, շատ զուսպ եւ շատ Արման Գևորգյան։ Բուրըն ծափարություններ։ TV, հեռուստատեսություն, նույն բաներ սա, թատրոն, թիատր, կինո, սերիալ, Անահիտ Կիրակոսյան։ Սիրված դերասանուհի եւ գեղեցկուհի Լուիզա Ներսիսյան։ Հայաստանի Հանրապետության ամենաբոյով, ջանով և դուխով ռեպեր Նարեկ Մեծ Հայկ։ Մեր ժյուրին համարը միջազգային է։ Թամարա Պետրոսյան, դերասանուհի, գեղեցկուհի, Արցախի Հանրապետություն։ Սա շատ լուրջ մարդիկ են, իսկ հիմա երկու անձնավորություն, որոնք որ առանց իրար չեն կարում։ Հումորի լիգայի նախագծի պրոդյուսեր Արմեն Սուքյասյան և Funnyman Production-ի տնօրեն և շոումեն Արամ Մելիքյան։ Եվ վերջապես ժամանակն է արդեն հրավիրել այս բեմ այն մարդկանց, որոնք որ ունեն իսկապես հումորի զգացմունք և զգացում։ Տիկնայք և պարոնայք, Եգոր Գլումով ունի միայն զգացում չունի։ Ես գնացի, թիմը գալիս է։ Գնացինք։ Բարև ձեզ, ես ինչ փուչուր և սիրուն, որ դեղից եք եկել, ինչ եք ներկայացնում։ Մենք եկել ենք Երևանի կրկեսից, այն ժամանակ ենք եկել, երբ որ կրկեսը պայթեցրին, եկել ենք սպասում ենք այստեղ, մինչև կրկեսը նորից վերականգնվի։ Այդ վաղտվանից տեղ եք։ Այո, այդ վաղտվանից մենք այստեղ ենք ու դեռ երկար կսպասենք այստեղ։ Հույսում եմ, որ ոչ այդքան երկար, որովհետև բոլորս կարոտել ենք մեր կրկեսը, իսկ հիմա եկեք նայենք, թե ինչ է պատրաստել մեր կրկեսը այսօր մեր բեմում։ Շնորհակալություն։
Բարև ձեզ։ Բեմում է Երևանի կրկեսը։ Այո, հարգելիներս, մենք կրկեսային արտիստներ ենք։ Ներկայացնեմ մեր թիմի արտիստներին։ Ինձանից ձախ կանգնած են ձեռնացուները՝ Արմանը եւ Արսենը։ Ինչպես տեսնում եք, շատ հավասարակշռված, չափված, ձևված, բառի զգուն իմաստով գցող բռնող տղերք են։ Միանգամից ասեմ, որ մեր Արմանը ձեռնացուությամբ կարող է հրաշալի ֆլեշմոբ կազմակերպել։ Խնդրում եմ նրա ամեն նետած գնդակին պատասխանեք ծափով։ Մեկ գնդակ, մեկ ծափ։ Պատրաստ եք։ Գնացինք։ Արման, ավելի, շարունակի։ Արման, ներողություն, ես մոռացա ասեմ, Արմանը դաշնակ է, այդ իսկ պատճառով հնարավոր է կեսից փոշմանի։ Արման, այդ պահը չի, խնդրում եմ շարունակի։ Բրավո! Իսկ Արսենը կներկայացնի ձեռնացուական համար, որը կոչվում է հիպոթեկային վարկ։ Եվ այսպես, դուք եկել եք բանկ, որպեսզի վերցնեք հիպոթեկային վարկ։ Ձեզանից պահանջում են անձնագրի պատճե, սոցքարտի պատճե, թուղթ բնակության վայրից, երաշխավորի անձնագրի պատճե, երաշխավորի սոցքարտի պատճե, թուղթ երաշխավորի բնակության վայրից, այնուհետև ուղարկում են ԺԵԿ, պոլիկլինիկա, եւ այսպես այնքան են ձեզ ձեռքից ձեռք ուղարկում, որ ինչ պայմաններով էլ լինի, վարկը վերցնում եք։ Իսկ այժմ ներկայացնեմ մեր թիմի հաջորդ մասնակցին։ Ոչ, իմ կողքի կանգնածը Արմեն Աշոտյանը չէ։ Չնայած շատ տեղին կլիներ, որպեսզի մի կրկեսից դուրս գար ու գար իսկական կրկես։ Իմ կողքին կանգնած է ուժային ակրոբատ Մարտին Հակոբյանը։ Ինչպես տեսնում եք, շատ փայլուն անձնավորություն։ Եվ նրա աղջիկները։ Հարգելիներս, շատերը ասում են, որ երեխա պահելը դժվար է։ Հիմա մեր Մարտինը մեզ ցույց կտա, թե ինչպես է իրականում դժվար երեխա պահելը։ Բրավո, ծափարություններ։ Իսկ այժմ հրավիրենք մի ազնվորության, ով բոլորին վերևից է նայում, բայց ոչ թե նրա համար, որ նա մեծամիտ է, պարզապես դա նրա աշխատանքն է։ Դիմավորեք, Էրիկ։ Էրիկ, ինչի ես հազում, չլինի էլի թրջունների երամին պռոցիվ ես քայլել։ Էրիկն է նա, ծափարեք։ Իսկ այժմ Էրիկը մեզ ցույց կտա Մայր Հայաստանի արձանը։ Հարգելիներս, ինչպես գիտեք, Մայր Հայաստանի արձանը մեր երկրի խորհրդանիշն է։ Իսկ մեր հաջորդ մասնակիցը մեզ ցույց կտա մի շարք գաճաճ երկրների մայր արձանները։ Եվ այսպես, Մայր Լյուքսեմբուրգ, Մայր Սան Մարինո, Մայր Ջիբրալթար, Հիմա հասկանում եք ում ենք պարտվել, Մայր Հայաստան, Մայր Ջիբրալթար։ Եվ այսպես, բեմում է Երևանի կրկեսը։ Իսկ այժմ մեր Արմանը եւ Արսենը կշարունակեն ցուցադրել կրկեսը ակրոբատիկա հումորային իրավիճակները եւ այսպես մի շատ հայտնի երգ։ Սքոս սրայի աշխատակիցը միայնակ է մնացել թաղման ժամանակ։ Կարիբյան ծովի ծովայինները հանրապետության հրապարակում։
Մարդ հավատացել։ Եվ այսպես դեպք մեր Մարտինենց բնակարանում։ Երեխուլացի ձենը կտրի։ Հերիքա ֆուտբոլըտ նայես, երեխու ձենը կտրի։ Հերիքա, լացի ձենը կտրի։ Ընենց հարա թող երեխեն քնի։ Այ հիմա ֆուտբոլըտ նայի։ Գլիներս, կրկեսի արտիստ լինելը շատ վտանգավոր է և բարդ։ Այդ իսկ պատճառով կա 5 կրկեսային մի ճշմարտություն։ Կրկեսում եղիր հզոր, հպարտ, ոգով եղիր դուքաջ անպարտ, եղիր վարպետ, եղիր հասուն, որ քեզ չասեն, դու անասուն։ Երևանի կրկեսն էր բեմում։ Am I wrong? Cause I wanna get it on till I die. Am I wrong? Cause I wanna get it on till I die. Get it on till I die. Get it on till I die. Y'all remember me? Y'all remember me? Ժյուրին, նաև Իրականում շատ լավն էր այն առումով, որ ոչ միայն կրկեսը ներկայացրեց փաստորեն կրկեսային համարներ, ակրոբատիկ համարներ, շարժումներ եւ այլն, այլ որ այդ ամենը համեմված էր հումորով եւ շատ գեղեցիկ հումորով։ Եկեք եւս մեկ անգամ ծափահարենք կրկեսի թիմին։ Շնորհավորում ենք։ Որպես հումորային ծրագիր ինքը ինչ-ինչ տեղերում կաղում էր, բայց այն անտուրաժը ու այն հաճույքը, որ դուք մեզ պատճառեցիք, ինքը ստիպեց մեզ ոտքի կանգնել, որովհետև էլ երբ էինք տեսնելու նման կրկեսային գեղեցիկ համարներ համեմված հումորով։ Շնորհավորում ենք ձեզ։ Իսկ ինձ շատ դուր եկավ, շատ հավես էր, ես տենց անկրկնելի հաճույք ստացա կրկեսից և շատ կուզենայի, որ անպայման դուք առաջ գնաք և մեկ քառորդում էլ տեսնենք ձեզ և հետո պոլուֆինալում էլ տեսնենք և անհամբեր սպասելու եմ ձեր հաջորդ ելույթներին։ Շնորհակալություն։ Թիմի կազմավորման փուլին այդ սկզբնական ծանոթ եմ եղել, բավական փոխվել է կազմը, ապրեք շատ սիրուն է, շոուի էլեմենտները շատ էին, մենակ մի բան խոստացեք, մեր կրկեսը բավական մեծ արսենալ ունի արտիստների, ձեր ընկերներին ձեզ միացրեք, բերեք ձեր հետ, ավելի մեծացեք, իսկ հումորի համար կոլեգաներս արդեն ասեցին, ապրեք։ Ես միայն մեկ բան ավելացնեմ, շնորհակալություն Երևանի պետական կրկեսին, իրոք Սոս Պետրոսյանին շնորհակալություն, ֆանտաստիկ էր Մարտին ջան։ Կխնդրեի միած ձեր ընտանիքով մեկ այլ առաջ գայիք։ Մարտինին ճանաչում եմ երկար տարիներ, կուզեմ որ նրա գլխավորությամբ ամբողջ թիմին բարձր ծափարություններ։ Տղեկ, շատ ապրեք։ Երևանի կրկեսը անցավ 1 քառորդ փուլ։ Շնորհակալություն։ Հերթական թիմն է ներխուժում ասպարես, եկեք, բարև ձեզ, այս ֆոնին երևում է, որ դուք չունեք ձեռքեր և ոտքեր, բայց ոչինչ, ինչպես եք և ով եք դուք։ Բարև ձեզ, մենք աբբա թիմն ենք և լավ ենք։ Շվեդիայից եք ժամանել։ Գուատեմալայից։ Գուատեմալայի աբան եք, հասկացա։ Իսկ եթե ավելի լուրջ Գուատեմալայի մայրաքաղաքը գիտեք։ Աբան չի։ Մոտավորապես։ Դե ինչ, տղաներ և գեղեցկուհի, աբբա թիմը ում է հայտնում շնորհակալություն։ Աբել Աբելյանին արվեստի դպրոցի։
Իսկ ինչու ոչ Ֆերենց Լիստին ուզում եմ հասկանամ։ Դե մենք իրան շատ ենք սիրում։ Պարզը։ Այսօր այսքանը, մնացածը բեմի վրա։ Բարև ձեզ։ Մենք մեր ելույթը ուզում ենք սկսել Հայաստանի ֆուտբոլի հավաքականի երկրպագուների այն արձագանքով, որը նրանք տվեցին, երբ իմացան, որ հավաքական է վերադարձել Յուրա Մովսիսյանը։ Ճանապարհը տրանսպորտային պատահար Կամազի եւ Նիսան մարշի միջև։ Լուրեր վարողի քիթը շատ անհարմար պահին քոր եկավ։ Վերջերս հանդիպեցին Կոլումբիայի նախագահ եւ Նիկոլ Փաշինյանը, նրանց Դե պիկ ժամին Երևանյան երթուղայինում։ Ամենամաքրասեր խալի լվացողը։ Լիցելը փոշիլից, պաստե ջուրլից, աբես ջուրլից, մաքուր պտիլնի, սաղ պտիլնի, մաքուր փոշիլից, լիցից, դուլից, ջուրն է լից, մաքուրը, այմա կարաս խալին բերես։ Ռեպերն արեկի ծառը տերևա թափի ժամանակ։ You know Biggie Smalls puts it quick and kicks it quick. You know how black niggas get. With the hoods, with tees, with the boots, with trees. Իսկ այժմ տեղափոխվում ենք մետրո, որտեղ տղան ցանկանում է ծանոթանալ աղջկա հետ։ Քուրս արի ծանոթանանք էլի։ Վայ չէ։ Լավ քուրս գոնե անունը տասա էլի։ Վայ լավ էլի խնդրում եմ ասեցի չէ։ Լավ քուրս գոնե արի գնանք իրար հետ կաֆե էլի։ Լավ, բայց խնդրում եմ մազերս բաց թողեք, գոնե Սենսացիա, աշխարհի ամենահանդուգն մարտիկ Կոնոր Մակգրեգորը կմենամարտի Հայաստանում։ Եվ այսպես դիմավորեք, Կոնոր Մակգրեգոր! Եվ ախր քյալակցի Սամոն։ Կոնոր սկզբից խոսանք նոր զարգենք, թե զարգենք նոր խոսանք։ What's up, man? Զարգենք։ Ինչպես սիրում են ասել ախր քյալակցիները, կոտրենք բոլոր կարծրաքթերը։ Ֆիլմերում երաժշտությունները շատ կարևոր նշանակություն ունեն։ Եթե երաժշտությունը բացակայի, ֆիլմի նույնիսկ ամենաճանաչելի տեսարանը անճանաչելիորեն կփոխվի։ Իսկ հիմա նույնը երաժշտությամբ։ Իսկ հիմա նույնը երաժշտությամբ։ Իսկ հիմա նույնը երաժշտությամբ։ Կարող եք քվիարկել։ Հիշում եք, չէ, որ եթե ձեր դուրը եկել է, պետք է կանգնել ոտքի եւ ծափահարել, ուշադիր սպասում եք, չէ։
Ախր քյալակցիներ կան, զգուշ եղեք։ 3, 2, 1 Այսքանը։ Այսինքն թիմը հայտնվում է սպասման ռեժիմում։ Դե ինչ, տղաներ եւ գեղեցկուհի, դուք անցնում եք սպասման ռեժիմ, այսօրվա երեկոյի վերջում դուք կիմանաք անցաք 1/4, թե չէ։ Շարունակում մեր հումորի լիգան եւ հաջորդ մասնակից արդեն կամ մասնակիցները երևույթի պատրաստ են դուրս գալու բեմահարտակ, դիմավորեք նրանց, ինչպես օրինակ կդիմավորեիք Արման Գևորգյանին։ Գնաց։ Վերջապես ուրախանում է ոչ միայն իմ ուղեղը, այլ նաև աչքերը։ Գեղեցկուհիները ներխուժում են տարածք։ Բարև ձեզ գեղեցկուհիներ։ Որտեղից եք իրար գտել։ Տարբեր մոլերից։ Տարբեր մոլերից։ Միացնելով իմ ուղեղը հասկանում եմ, որ Երևանում մինիմում 4 մոլ կա։ 4։ Լավ, շատ բարի։ Ինչպիսի հումոր եք այսօր ներկայացնելու հանդիսատեսին։ Դե, ոնց, այս պայթ կարող ես, չի։ Այս աղջիկը ձեր թիմից է։ Պետք է պարենք։ Սխալ ենք եկել։ Չէ, կարող եք նաև պարել, բայց հումորային պարել, կարող եք պարել։ Կարող։ Այո, կարող ենք։ 1 միլիոն, այո։ Դե լավ, աղջիկ, ձեզ մի հատ բան եմ ուզում ասեմ, ոչ մեկին չասեք, բեմում զեղչեր կան։ Դուք բա։ Իմ էսա, էս է։ Իմն էլ էսա։ Զգուշ։ Ողջույն հումորի լիգա, ողջույն, բարի երեկո։ Իրականում աղջիկներին շատ դժվար է հասկանալ, ու շատ դժվար է հասկանալ, թե ինչ կա նրանց գլխում։ Ես մանրամասն ուսումնասիրել եմ կանացի հոգեբանությունը եւ այժմ առաջարկում եմ անցկացնել հոգեբանական մի էքսպերիմենտ։ Այդ էքսպերիմենտի համար ինձ անհրաժեշտ է դահլիճից մի գեղեցիկ աղջիկ։ Ինչքան գեղեցիկ աղջիկներ այսօր այստեղ չեն եկել։ Չէ, իրականում շատ գեղեցիկ աղջիկներ կան այսօր դահլիճում նստած, եկեք ծափարենք նրանց բարձր, ողջունենք։ Միշտ դուք կծափարեք, ես մոտենամ նրանցից մեկին։ Տամարա Պետրոսյան, բարև ձեզ։ Ինչպես եք։ Տամարա ջան, հիանալի տեսք ունեք ուղղակի, իմ կարծիքով ձեր տվյալներն են 90-60-90 եւ դա միայն դեմքը։ Տամարա ջան, եւ եթե դեմ չեք, առաջարկում եմ իրար հետ անցկացնենք այս հոգեբանական էքսպերիմենտը։ Դեմքով եւ ամբողջ մարմնով, եթե դեմ չեք։ Իզուր, համեցեք բեմ։ Ծափարենք Տամարային, ծափարենք։ Հարգելիներս, բոլոր կանայք արտաքնապես տարբեր են, սակայն ներքուս շատ նման, քանզի նրանց բոլորի գլխում ապրում են միևնույն կերպարները։ Եվ այսպես եկեք հասկանանք, թե որոնք են դրանք։ Մեզ մոտ առաջին կերպարը պանիկան է, շատ հաճախ ագրեսիվ պանիկան։ Ոայ մամա ջան, ես ինչքան շատ մարդ է եկել, ինչի բարձ ես հրդում եմ, քեզ ով էր խնդրում, հիմա բոլորը նայում են վրետ ու խնդում են, հասկանում ես, խնդում են, քահ, ծիծաղում են, որովհետև դու չաղ ես, Անահիտը մտածում է, որ դու չաղ ես, հասկանում ես, իսկ Լույսը մտածում է, որ այս կոշկները դու Ֆիրդուսից ես արել, իսկ Ֆիրդուս արդեն 2 տարի է չկա, ոյ մամա ջան, ինչին ես դու, աղր հիմա բոլորը քեզ ունեմ, հասկանում ես, բոլորը, հատկապես ժորիում նստած են թիրաշով տղեն, ասկյանունը չես հիշում, երկար նայր ոնց որ, քայլի թափով քեզ ասում եմ, նավ սյո, հանգստացի, տամա հանգստացի, ժնգյալով հաս թոթի արաղ ճղոպուր, ժնգյալով հաս թոթի արաղ ճղոպուր, ժնգյալով իմս թոթի արաղ, Մազերդ էլ ճուղավորված, վայ տոմա մամա ջան։ Հաջորդ կերպարը մեզ մոտ զգացմունքայնությունն է։ Վայ, ես ինչ մեծ դահլիճ է, ես ոնց եք սենց լցրել, տնաս կարանք կոպրոշներն է տենց լցնենք, ոյ ինչ լուսավոր է, ես կգշվեմ, հլի նայեն տղեմ ոնց է քեզ նայում։ Երկար նայր ոնց որ, քայլիլը թափով, քայլիլը։ Հայ, ինչ հուզիչ է, իսկ եթե հուզիչ է, ուրեմն պետք է լացել,
Որովհետև գեղեցիկ չեն կարող լինել այն աչքերը, որոնք երբեք չեն արտասվել։ Դե լացի։ Լացի։ Աղջի լացի։ Ապրես։ Всё, դուշը լղացվեց գոյց, ամեն անգամ դու սենց ես անում։ Արգելներս հաջորդ կարևոր կերպարը, որ կա կանացի գլխում, դա այն կերպարն է, որը ղեկավարում է այս երկու կերպարներին։ Դա կանացի ուղեղն է։ Պանիկա, զգացմունքայնություն, մի հատ հանգստացեք։ Տիկնակ եւ պարոնակ, ինչպես տեսնում եք, նույնիսկ սևահեր աղջկա ուղեղն է բլանդինկա։ Այժմ ես կփորձեմ շփվել Տամարայի հետ եւ կփորձենք հասկանալ, թե ինչպես են այս կերպարները համագործակցում իրար հետ։ Բարև ձեզ, Տամարա։ Ասեց բարև, այն ասա գնամ մերդեմ, տներից ծախեմ գնամ Իջևան ապրեմ, ախր ես ինչ։ Այ, մի հատ հանգստացի։ Ուղղակի ասելա բարև։ Ինչ ենք անում։ Ահա, ես հասկացա, միացնում ենք լոգիկան։ Ուր է լոգիկան։ Ուր է լոգիկան։ Ինչպես միշտ կանանց մոտ բացակայում է լոգիկան։ Բայց ով ասեց, որ բացակայում է լոգիկան։ Տիկնակ եւ պարոնայք, կանացի լոգիկա։ Լոգիկա, մեզ ասելա բարև։ Ինչ ենք պատասխանելու։ Ասելա բարև, ուրեմն եկեք, նեղանանք։ Հա, բայց ինչի նեղանանք։ Թող ինքը մտածի, մի սխալ բան արած կլինի։ Մի հատ ադեկվատ բան մտածի, պատասխանենք, հա։ Ադեկվատ, այս ինչ բառ է։ Ասելա բարև։ Ուրեմն ինքը մեզ բարև, մենք իրան ասում եմ, ադեկվատ բան մտածի, պատասխանենք։ Լավ, նայ, ադեկվատ բան ես ուզում նայ։ Կոմբո ենք անում։ Ինքը մեզ բարև, մենք իրան ու նեղանում ենք։ Ինձ կարաս բացատրես, ինչի է սովորական բարևին նմանատիպ պատասխան տալիս։ Որովհետև աղջիկները տղաների մոտ պետք է թողնեն լավ տպավորություն։ Ինտրիգ։ Ինչ ինտրիգ։ Այ, ինչ ինտրիգ։ Այ, ես գնում եմ ետնաբեմ, ու դե սպասում է։ Ո՞վ է սպասում։ Այ, ես ինչ եմ անում, ես։ Ինչ ասում։ Ո՞վ է սպասում։ Ինչ ինտրիգ։ Ո՞վ է սպասում։ Ինչ ասում, ինչ ինտրիգ։ Ինչպես տեսնում եք, Թամարայի ուղեղը կախեց։ Ոչինչ, սկսենք ամեն ինչ սկզբից։ Բարև ձեզ, Տամարա, ինչպես եք։ Լավ, եկեք ես առած լոգիկայի գլուխ կանեմ, հա։ Եթե քեզ հարցնում է ինչպես ես, ուրեմն հետաքրքրվում է քո որպիսությամբ։ Եթե հետաքրքրվում է քո որպիսությամբ, ուրեմն մտածում է, որ դու լավ չես, հիվանդ ես, հիվանդը դու ես, տենցել ասա, քայլի շատի հետև, մամա ջան, ասեցի հետև։ Վայ։ Մի հատ հանգստացի։ Ուղղակի ասելա սովորական բարև։ Բարևը սովորական չի լինում։ Եթե ինքը քեզ ասեց բարև, այդ նշանակում է, որ ինքը քեզ ովանում է։ Եթե ինքը քեզ ասեց բարև, այդ նշանակում է, որ դու իր հատուրը գալիս ես։ Այդ նշանակում է, որ դուք հեսա ընկերություն կունեք, կոմուսնանաք, երեխեք կունենաք, մեկի անունը կդնեք Ռոմեո, մյուսինը Ջուլիետա։ Դու կմնաս տունը հաց կսարքես, երեխեքին գնայես, իսկ ինքը կգնա գործի։ Ուշ կգասում, որտև հաստատ սիրածի մոտ կլիս, հա դեպքին այնքը ոտ կարա սիրած չպայի։ Տենց ես խնամում հիվանդ կնոչը, տենցել ասա, քայլի շատի հետև հլը։ Վայ, չի կարում։ հանգստացի մի հատ, ուղղակի ասա, բարև։ Всё, փչացած։ Հիմա ոնց ես նայելու ծնողների տաշկերի մեջ, անցանա տղուն ասելա բարև, հիմա բակում կամասին չերը խոզելի սպարճին է, ты понимаешь, почему я говорю на русском, боже мой։ Վայ, մի հատ թուլացի։ Ոնց կրենք թուլանենք չաղա, որ թուլանա շորիկը կճղվի։ Մի հատ հանգստացի։ Իսկ հանգստանալու համար պետք է լսել թափվող ջրի ձայնը։ Կապույտ են, քո աչերը, երկնքի պես։ Կարաս ինձ բացատրես, ինչ ես անում։ Լսի, թափվող ջուրը, այդ դուշն է, այս դուշի տակ առաջերտին ինչ են անում։ Լողանում են։ Երգում ու պարում են, լոգիկայի մեջ է, չէ։ Կապույտ են քո աչերը։
Նայեք, ահա թե ինչ է կատարվում յուրաքանչյուր աղջկա գլխում տղայի սովորական բարևից հետո։ Շնորհակալություն Տամարա Պետրոսյան, շնորհակալություն։ Այնպես որ մի փորձեք հասկանալ աղջիկներին, որովհետև միևնույն է, ոչինչ էլ չեք հասկանալու։ Շնորհակալություն, բեմում էին աղջիկները եւ Մասը։ Լոգիկան այդքան չուրախացավ, բայց մնացածը նորմալ է։ Դուք անցակ 1/4, լսենք ժյուրիին։ Թամարան գրեց, էլի վսյոփիկի։ Ծափարենք, այո, ապրի Տայնե արուժը։ Չէ, բայց իսկապես օրիգինալ եք, ձեր աղջիկ լինելով, աղջիկների թիմ կոչվելով, աղջիկների թիմ ներկայացնելով։ Ապրեք, շնորհավորում ենք, բայց վսյոփիկի Թամարան գրեց, լավ։ Ինձ շատ դուր եկավ, ինչի եմ կանգնել, ինձ թվում է լոգիկան կիմանա, ուղեղը կաշխատացնեք, մի ձև կհասկանաք Ջորջան։ Անհասկանալի պատճառով եմ կանգնել, կնոջ լոգիկան անհնար է հասկանալ, կանգնել եմ, որովհետև ստիպեցիք կանգնել։ Ապրեք, բավականին պրոֆեսիոնալ եք։ Ես ուզում եմ ասեմ, որ այս թիմից մի քանիսին ճանաչում եմ ու ներկայացնեմ, որ Դալիճը ավելի լավ իմանա իրանց։ Սկսենք Անիից, Անին հիփ-հոփ բարի։ Տեսեք, հիփ-հոփ բարի Հայաստանի բազմակի, Կովկասի եռակի չեմպիոն, Եվրոպայի մեդալակիր, աշխարհի բրոնզե մեդալակիր, ճիշտ եմ հիշում։ Այդտենց տաղանդավոր աղջիկ Անի։ Լիլիթը կինո դերասանուհի ու Հայաստանի հնգակի սուսերամարտի չեմպիոն։ Մոսը հեռուստահաղորդավար, սցենարիստ, սպորտային մեկնաբան, ստենդափեր, տաղանդավոր տղա, այսօր եկուց ընտանիքի հայր։ Ու սիրուն տաղանդավոր աղջիկներ, ես ուզում եմ հարցնեմ, ոնց եք դուք այսքան բան հասցնում անեք ու այսքան արտիստիկ, այսքան ծիծաղելի լինել։ Կյանքում չէի պատկերացնի, որ իմ գլխում այսքան բան է կատարվում։ Ես ինչ բազմապրոֆիլ անձնավորություն եմ ես։ Բազմաժանր։ Ես գիտեի մենակ բլանդինկան եմ գլխում, դու տարատեսակ անձնավորություններ, շնորհակալություն ինքնաբացահայտման համար, մերսի, շատ լավն եք, ապրեք։ Շնորհավորում ենք աղջիկներին եւ Մոսին եւ համոզված ենք, որ 1/4-ում կբացահայտեք նաեւ այն ամենը, ինչ կատարում է տղամարդկանց գանգատովում, ինչ շատ հետաքրքիր է։ Ով է ապրում Նարեկի գլխում։ Կամ Արմանի, կամ Արմենի, կամ Արամի, ինչի ոչ։ Լավ գաղափար է։ Դե ինչ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք անցաք հաջորդ փուլ։ Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում։ Arm TV-ից բոքս ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ross Telecom-ի և Smart TV-ների միջոցով։ Դե ինչ, սիրելիներս, ժամանակն է հրավիրել բեմ մի հիանալի թիմ, որը որ պատրաստվել է ու արդեն կարծես թե պատրաստ է։ Դիտենք։ Ժամանակն է ներկայացնելու մեր հերթական մասնակիցներին, խնդրեմ, բարև ձեզ, ինչպես եք։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Ստե ես եմ խոսում ու հարցեր եմ տալի։ Ով եք դուք։ Ես հանդիսավար եմ, ես կվարեմ այս գեղեցիկ առիթ։ Մենակ եք։ Ոչ, հարսի ծնողներն են իմ հետ, փեսայի ծնողներն են, հավորը ազաբնել է հետս։ Ուրիշ։ Ուրիշ տղաները հիմա ինձ կմիանան, ուղղակի հարսանիք են վարում, կհասնեն հեսա, շնորհակալություն։ Ում եք ուզում հայտնել շնորհակալություն բացի շնորհակալությունից։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել դհոլահարներին։ Դուդուկահարներ չկան։ Չէ, դհոլա մենակ եղել այսօր։ Դե լավ։ Այ քեզ բան։
2018 թվական 10 նոյեմբերի։ Ողջույն տիկնայք եւ պարոնայք, ողջույն շանտ, բարով տեսանք։ Այնպես որ մի անգամից ձեզ ներկայացնեմ մեր թամադաների գեղեցիկ ծաղկե փունջը։ Եվ իհարկե այդ ծաղկե փնջի ամենագեղեցիկ ծաղիկներից է Արշակ Մնացականյանը։ Բարի երեկո տիկնայք եւ պարոնայք, լցնեք գաղաթները, թողոցի գինին, ասենք շնորհավոր, հարսին, փեսային։ Արշակ Մնացականյան, 100,000 դրամ, իսկ եթե հարսանիքը 3 գայրեչիով է, ապա 95, դե որովհետև տանը հաշ չի ուտելու։ Շարժում ենք առաջ, Տիգրան Խաչատրյան։ Բարի երեկո տիկնայք եւ պարոնայք, ինչպես հասկացաք ես Տիգրան Խաչատրյան եմ, ավարտել եմ Թատերական ինստիտուտը, ինչպես նաեւ Ղրրերի դերասանական ստուդիան, հիմնել եմ Պեմզաշենգյուղի ֆլամենկոյի դպրոցը եւ իմ կարիերայի պիկը ես 3 անգամ կանգնել եմ Որոգայթի հովոյի կողքին։ Իդեպ, ես այն հայտնի կեղտոտ շակալն եմ։ Տիգրան Խաչատրյան, 100,000 դրամ, առանց միկրոֆոն, ռեստորանը իրա վրա։ Սիրելի հյուրեր, շարժվելով առաջ, Արման Ավագյան։ Իդեպ, եթե կան երգիչներ, ովքեր երգում են ֆանագրամայով, ապա Արմանը վարում է ֆանագրամայով։ Դա, ռաս, մեկ։ Եվ իհարկե, տիկնայք եւ պարոնայք, եկեք բարձր ծափերով ողջունենք այսօրվա մեղավորներին եւ այս կենացով էլ շնորհավորենք մեր զույգ ծաղիկներին։ Այստեղ կարող են լինել ձեր անունները։ Արման Ավագյան, 100,000 դրամ, կամ կա էլ ավելի մատչելի տարբերակ։ Վճարելով ընդամենը 20,000 դրամ, կարող եք ձեռք բերել Արմանի top 10 լավագույն կենացների CD-ն։ Տիկնայք եւ պարոնայք, ես որպես թամադամ աղթում եմ ձեզ բոլորիդ, որ ձեր կյանքում ուրախ առիթները անպակաս լինեն, բայց եթե հանկարծ Աստված մի արածը ստացվել է այնպես, որ ձեր կյանքում տխուր առիթ է, ապա այն կարող է վարել Վահագն Ասատրյանը։ Բարև ձեզ, ես կապահովեմ տխուր մթնոլորտ, կանցկացնեմ հոգեմրմունջ ֆլեշմոբեր Եվ այնպես կանեմ, որ ձեր աչքերից արցունքների հոսքը չի դադարի։ Վահագն Ասատրյան, ցանգահարեք 740 կամ 740-ը միասին։ Եվ իհարկե տիկնայք եւ պարոնայք, պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու մեր թամադաների մեջ ամենափորձառուին։ Թամադայության մեջ վարպետ, թամադայության վաստակավոր արտիստ։ Երբ բարձրախոսը նրա ձեռքում է, բոլոր հյուրերը ցատկոտում են եւ պարում։ Դիմավորեք Վլադիմիր Յուրայի Վարդանյան, մանկական միջոցառումների վարող։ Շնորհավոր լինի, թող իր մանկությունը լինի անհոգ ու երջանիկ եւ ամենակարևորը գարեջարկեմ բարձր ծափարուսներով շնորհավորեք մեր օվելարին ау 10 ժամ բղավոցուլով ամենի չաշկի եք առնելու բարձր ծափարում եք եւ գնացինք Բրավո, շնորհակալություն եւ շարժում ենք առաջ դիմավորեք Սերգեյ Սարգսյան 500,000 դրամ երբեք մոտիկից չի տեսել դրա համար Սերգեյ Սարգսյան 65,000 դրամ ծուխն ու սալյուտը իրա վրա Սիրելի հյուրեր, հարգելի ներկաներ, հիմա պիտի խնդրեմ, որպիսի ծնկաչոք խնդրեմ, որպիսի լցնեք ձեր գավաթները, որովհետև բահն է վրա հասել, որպիսի ես սրա հրավիրեմ մի անձնավորության խնդրում եմ, լցնեք ձեր գավաթները, առաջին կենացը, երկրորդ կենացը, պիտի խնդրում եմ, լցնեք ձեր գավաթները, որովհետև երեկոյի պատմավոր հյուրերից է, նա բարձրաճաշակ երաշտությամբ կլցնի ողջ երեկոն, ձեր բարձր ծափարություններով Միսակ Ոսկանյան Թևանի Սայ Տում-տա-տա-տա-տա Տում-տա-տա-տա-տա Բարի երեկո, հարգելի լինես, добрый вечер, дамы и господа
Շնորհակալություն։ Ընդունվում են երկի պատվերներ, բարի պատվերներ, ինչու՞ չէ նաև պետ պատվերներ, սպանության պատվերներ։ Աչես մեկը կատակի անում եք, ինչ պետ պատվերներ։ Միսակ ջան, ապեր ուրեմն հյուրեր ունենք Miss Հայաստան մրցույթից։ Մի հատ իրանց համար պիտի երգես։ Տիկնայք եւ պարոնայք, երգ նվիրված Miss Հայաստան մրցույթի մասնակիցներին։ Крака челебеги моты, обезьяны кашалоты, и зеленый попугай. Ջան, այ ջան։ Միսակ ավանցիներից մարդիկ կան ստե նստած։ Մի հատ ավանի մասին երգ, դավայ։ Երևանի սիրուն ավան, ճամփեքը ծարկած, հաստատ գիտենք, որ սարքել է մենակ իր համար։ Ջան, այ ջան, ջան։ Սիրելի հյուրեր, երգ նվիրված ԱԱԾ աշխատակիցներին։ Գողացածս 100 միլիոննա, ԱԱԾ-ն դռանս մոտա, բայց մեկա իմ համար տոնա, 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 բիզնեսս կնգասանունով ա, չա։ Միսակ ջան, շատ լավ ապրես, շարժում ենք առաջ, ուրեմն լսի, հյուր ունենք սրահում Arm Fighting Ֆեդերացիայի նախագահ Հայկ Ղուկասյանը։ Այս վերջին բոյից հետո Մագրեգրին ձեռնոցան էտել, մի հատ երգ Հայկ Ղուկասյանի մասին, լավ, գնացինք։ Քեզ հիմա ասում ենք օղորմի, օղը քո վրա թեթև լինի, օղորմի։ Մագրեգրին։ Շարժվում ենք առաջ, ապեր ուրեմն 30,000 դրամ փող են տվել Արամ Ասատրյան, գնացինք։ Միսակ խարև սպասի 50,000 խոփ են տվել Sting։ Միսակ Արամ Ասատրյան։ Արամ Ասատրյան։ Ապրելը մի վարկյան։ Ես փողն է դու գնացեք։ Ever Shape of my heart, shape of my heart, shape of my heart, yaloja, shape of my heart. Ծաղկածոնի ճամփեքին, shape ուզում այշտի, ես մեր հարցն էլ չի թողում միշնի, ջան! Բրավո, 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 բարձր ծափերով ճանապարհեք Միսակ Ոսկանյան, գրացիք։ Իսկ հիմա սիրելի հյուրեր, պետք է լսենք կենացներ, որից հետո ծեծում են մեզ, թամադաներիս։ Առաջին կենացով շնորհավորում ենք մեր Աշոտիկի 10-ամյակը եւ մաղթում, թող մի այսքան էլ ապրի։ Աշոտիկը տկեց արա։ Դե ինչ շարժվում ենք առաջ, իսկ հաջորդ բաժակով առաջարկում եմ խմենք մեր Փեսայի ծնողների կենացը, մայրիկի Լուսինե եւ հայրիկի։ Դիմացի Արևան Գագոձյայի։ Գագոձյա ես եմ արա։ Եկեք բաժակ բարձրացնենք Արմենի եւ Արմինեի ամուսնության կապակցությամբ եւ մաղթենք, որ սա նրանց կյանքում առաջինը լինի, վերջինը չլինի։ Իսկ հիմա բաժակ բարձրացնենք Անյա տատիկի համար։ Ցավոք սրտի նա այլևս մեր հետ չէ, բայց հոգ չէ, ես հիմա նրան կկանչեմ։ Ես մեդիումն եմ, մեդիումը։ Մեդիումը ես եմ արա։ Եվ իհարկե, Փեսա ջան, Արմեն ջան, վաղթում եմ, որ 7 որդով սեղան նստեք։ Հենա հարսիկն էլ արդեն 2-ը ունի, նագրուս կետ քիչ կլինի։ Արա մի անգամ ծենց կերարա դու համարին մի վարկյան, մի վարկյան։ Սիրելի հյուրեր, եթե թամադաները ծեց են գուտում, ուրեմն երկիշներն էլ պիտի ծեց ուտեն։ Դիմավորում ենք մեր երկչի բարձր ծափերով։ Շնորհակալություն։ Ես հարսին էլի եմ տեսել, նրա հարսանիքին էլի եմ երգել, թե ուզում եք նրան տուն տանել, միած ստուգեք, թե չեք ստուգել նոր տուն տարեք, հեյ! Թողեք, ապրի փղիկը, բաց թողեք փղիկի կնճիթը, շարունակում եք սելի փոքրիկներ, շարունակում ենք, և հաջորդ երգը սիրով նվիրում ենք մեր օբելյար Աշոտիկին։ Վլադ հասկանում ես, մի հատ երգ մնացել երեխեքի համար չի։ Ոչինչ, միևնույն է նվիրում ենք, մեծ է նվիրում ենք պարելու, համեցեք։ Դու ուզեցիր։ Երկնքի բոլոր աստղերը քեզ եմ նվիրում, աստղերը։ Միսակ, ես ինչ ես անում, կարող այլի ծեծ ուտենք, այ ախպեր, ախր մենք ավանդապաշ ժողովուրդ ենք, մենք ժողովրդական երգ երգի մեր համար։ Չունեմ երգ։ Նույնը երգի։
երկնքի բոլոր ասերը քեզ համար բերեմ Միսակ ինձ չի հետաքրքրում։ Մտես նույնը երկի ռեգիոտ, ռեինկարնացիա, դավայ գնաց։ Երկնքի բոլոր ասերը քեզ համար բերեմ բալու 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 բա ծովերի բոլոր գանձերը Միսակ ջան, ես ինչ ես անում, Միսակ ջան։ Քանի տատին հլը սառնա, մի հատ հոգ է մրմունջներից։ Երկնքի բոլոր ասները քեզ համար բերեմ աչս պաչի Միսակ ինչ ես անում Միսակ կպատժվես գնա բարձր ծափերով ճանապարհեք Միսակ Ոսկանյան Իսկ հիմա սիրելի հյուրեր եկեք պատկերացնենք մի այսպիսի իրավիճակ Տղան ամուսնության առաջարկ է անում իր ընկերուհուն Գնացինք Տղեկ սաղ պատրաստել եք 4 տարի սպասել եմ սրան, որ սիրո առաջարկություն անեմ, ամուսնության առաջարկություն անեմ Գգա չէ հանգիստ Անես լարվածը մի հատ անեմ թուլանամ, էլի Վաու So beautiful Ես քեզ կյանքս Վախ, մերսի, տանեմ դնեմ ծաղկամանի մեջ Չէ կեր, վլադ, ես ինչ արես, ինչ կեշ ես Ոնց որ առաջին գերույս լնես, ես ինչ հանիք ես վաղը չի ծածում Ես չեմ կարա իր այդ ես համարը խաղամ Չի ծավում այդքան կեշը Ինչ ես անում, ապել Մենք թիմում ուրիշ մարդ չունենք, որ քո հետ կարա խաղամ Մենք աղջիկ չունենք թիմում Ես կճարեմ հանդիսատեսի լիքսի ու աղջիկներ կա Մի վարկյան կգաք, չէ դուք վլադից գեշեք Որ խնդրեմ մի վարկյան կգաք, արիելի Դուք բան չեք անի, ուղակի կնստեք եստեղ Դուք նստեք, ես հեսա կգամ կյանքս Գնաց Սիրելի հյուրեր Արսեն Հարությունյան Հումորի լիգայի գեղարվեստական ղեկավար Այս պահին կատակ չէ գնացիք To Arsene You everything Ոնց ես մել You everything Արի թե լավ Մի 5 տարի անկերություն ենք անում արդեն Մի 30 տարեկան ես ակլնեմ շուտով Դու էլ տենց ջայլ չես Պատրաստ ես Բրավո Այո Can you see Կդառնաս իմ կինը Հարգելիներկաներ, Մելան Արսենին ասեց այո, լծրեք գավաթիները, այստեղ երասանք է տեղի ունենում, իհարկե այս հարսանիքը կվարեմ, Արսեն, ես եմ վարելու այս հարսանիքը, ես եմ վարելու Տղեկ իրականում արդեն պայմանավորված այս հարսանիքը ես եմ վարելու բերնել եմ Մի րոպե Եկուս մյուսոր երեխա ունենալ կա, հաստատ ես եմ վարելու Տղեկ ես եմ վարելու բերել վեկանի արդեն ապել Ես զվուկը գրել Նա ես եմ անելու Ես կվար Հանգիստ Ստեկա մարդ, որը որ վարել է, վարում է ու կվարի Ես ձեզ շնորհավորում եմ, ձեզ եմ շնորհավորում շատ իսկապես Գորջան, դու ռուսախոս հարսանիքներ կվարես, եղբայր Բայց կարող է իրաք հյուրեր ունեն Ռուսաստանից Չունեն Հարցրել ես? Ես կվարեմ, հանգիստ տեղի
Դու հանգիստ եղի, Գորջան։ Մի րոպե, ժողովուրդ, մի րոպե։ Ես կվարեմ։ Ավանդական կենացներով, սպիտակ աղավնիով, էլ մնացած բաներով մի րոպե ստոպ, հասկացանք էլ, Արսեն ջան, ես կվարեմ ապեջ, հա? Դե նստեք, ծրվեք, նորմալ է, հանգիստ։ Հայլարա, ձերքդ վերև, լուցվարա, դուխով, մենք ենք դերել են երդի հայեր ջան։ Անգելիներս, հանգստացեք, ես կվարեմ։ Այո, և ուրեմն, բոլորս, ժամի 9-ին հավաքում ենք Հանրապետության հրապարակում, որպեսզի Արսենը և Մելանը մերժեն ազատությանը։ Այո, արգելիներս, այո, արգելիներս, Համադանես, ամեն ինչ փաստորեն պլանավորված էր և սցենարով, բացի այոից։ Այոն սրտանց էր, չէ, համոզված եմ։ Ժուրի, ձեզ տեսնենք։ 1, 2, 3, 4, 5։ Արսեն ջան, Մելան ջան, դուք հաջորդ փուլում եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն թամադաներին, դուք մեկ քառորդում եք, տղաներ գնացեք, նոր տեքստեր գրեք, նոր երգեր սովորեք, նոր զույգեր փնտրեք։ Շարունակում է հումորի լիգան Շանթի եթերում եւ ժամանակն է արդեն հերթական մասնակիցներին ներկայացնելու, այդ իսկ պատճառով պետք է բոլորս ուշադրենք ոչ թե ինձ, այլ էկրանին, քանի որ այնտեղ են ներկայացնում նրանք, իսկ հետո նրանք կհայտնվեն այս բեմահարթակում։ Գնացինք։ Հերթական թիմը գալիս է, որ տեսնենք ով են, ինչ են, որտեղից են եկե, ինչ են ուզում ասեն։ Տղաներ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Շատ լավ։ Որտեղից եք եկե, ինչպես է ձեր թիմի անունը։ Մենք ֆավորիտն ենք, Երևանից ենք։ Ֆավորիտներ Երևանից։ Վերջին անգամ ֆավորիտը ասելիս հիշել եմ Եկատերինա Մեծին, բայց հիմա տեսնում եմ, որ ոչ միայն Օրլովն էր ֆավորիտ, այլ նաև այս գեղեցիկ հսկաները։ Տղաներ, ինչ ունեք ասելու, ասելիք ունեք, թե բեմին կասեք ամեն ինչ։ Բեմին կասենք։ Բեմին կասեք։ Մեկ-մեկ նայեք նաև հանդիսատեսին, բեմի հետ մենակ մի խոսացեք։ Ուրիշ շնորհակալություն, միգուցե ինչ-որ մեկին ուզում եք հայտնել։ Այո, իհարկե, Կավենի դպրոցական լիգային ենք շնորհակալություն հայտնում։ Մենք սաներ ենք այնտեղի։ Կավենի սանիկները։ Դե ինչ, Կավենի սանիկներ, գնացեք եւ ձեր ֆավորիտիզմը այնտեղ դերսեւորեք։ Խնդրեմ, շնորհակալություն։ Դե ինչ սկսեցինք։ Քաչալ մարդը կանգնելով սառույցին սղաց, հետո նորից սղաց ու կանգնեց ոտքերի վրա։ Անհավանական իրավիճակ մորգում։ Բեր ոչջան, բեր կամաս, զգուշ, օրոք, ոչուջուն, ինչ ես Չինաստանում չեն դավաճանում, Չինաստանում շփոթում են։ Իսկ մեր հաջորդ համարը պատկերացնենք իրավիճակ հին ու հեռավոր Տեխասում։ Թլոշ տղան մոլում կորցրել էր իր մոլը։ Իսկ հիմա պատկերացնենք դեպք փողոցում։ Ախպերես։ Հանգեր։ Եղբայր։ Ասա։ Բրատ։ Մորս տղա, հորս տղա, բրեմել։ Ասա ախպերես։ Օգնիր։ Ինչով։ Սատարիր։ Պետքական եղիր ախպերությանը, ձերք մեկնիր վերջի վերջո։ Ախպերս ասա ինչով օգնեմ։ Հոմանիշների բառարան եմ ծախում, կարող ուզես։ Շոպլիկ ջայլամի գլխից միշտ վատ հոտ էր գալիս։ Իսկ այժմ պատկերացնենք մի իրավիճակ, որտեղ կույր տատիկը եւ իր կատուն տանը մենակ են մնացել։ Հալավ դու ես։
Սիրելի հանդիսատես բեմահարթակիներ ֆավորիտը։ Համագետները։ Ժյուրի անդամներ ձեզ ենք լսում։ Չենք լսում, այսինքն լսելու բան չկա։ Ձեզ ենք նայում։ Տղամարդու իդեալն չկա, մեծ ոնց որ։ 3 Նեգրու ժպիտն էլ ա ուզում կանգնել։ 2, ահա։ 1 Տեղափոխվեցինք սպասման ռեժիմ, եկեք նաև լսենք ժյուրին, այո։ Ինչի համար չէի կանգնում, նախ եւ առաջ տղաներին շատ լավ գիտեմ, որովհետեւ բոլորը ժամանակին անցել են Կավենյան դպրոցը, մասնակցելով տարբեր տարիներին, հա, դպրոցական լիգային, մարդ կա, որը 2 անգամ մասնակցել է եզրափակիչի, իրանցից իրականում սպասելիքը ավելի շատ էր, դրա համար, բայց նենց չի վատներ։ Հավեսն եք տղեկ նայվում, հենց այս բեմարտակին ապրեք, արդեն մեծացել եք բեմերի համար, բրավո, ապրեք տղեկ ջան։ Ֆավորիտ թիմը գնում է սպասման ռեժիմ, Նարեկն էլ է ուզում նաև բան ասի։ Ոտքի կանգնեցի, որտեվ այդ պոնչո տղեն պովերի անման, ես շատ եմ ռեստորան բան գնում, մարդ ես էլի, մի բան չլինի էլի։ Ինձ թվաց էլի ձեր հարևանն այն։ Դե դատակ եմ անում, մերսի, շնորհավորում եմ։ Դե ինչ, շնորհակալություն տղաներ, սպասման ռեժիմ, դուքները չեն գցում, որտեվ այսօր երեկոյան ամեն ինչ պարզ կլինի։ Շնորհակալություն ելույթի համար, ֆավորիտ։ Ժամանակն է դիմավորել հերթական մասնակիցներին։ Սպասում եմ հերթական մասնակցին, մի քիչ արագ խնդրում, ես էլ եմ մարդ, կարիքներ ունեմ։ Հաջորդը, եկեք։ Ապեր դու ես, վերկաց, դու ես, քո հերթն է։ Արա ես տղեն։ Ես խնդրում եմ համի հետ վերցրեք տալեք բեմ։ Եթե ինչ-որ մեկը վերցնի և տանի, ուրեմն կտեսնենք բեմի վրա, եթե չէ, ուրեմն չենք տեսնի։ Բարև, ես շատ ալարկոտ եմ, ես նույնիսկ ալարում եմ խոսամ, դրա համար ծանոթացեք։ Ես Հակոբն եմ, ձեր առաջ կանգնած տղեն, ես շատ ալարկոտ եմ, եթե սովորական մարդիկ ծնվում են 9 ամսում, ապա ես ծնվել եմ 11 ամսում, եթե հիշում եք իմ անունը Հակոբը, բայց ես չեմ սիրում իմ անունը։ Ես չեմ սիրում իմ անունը, ինձ կարող եք դիմել ցանկացած անունով, բացի Հակոբից, ասեմ ավելին, եկեք ծանոթանանք։ Արամ ջան, ես Արմենն եմ, Արմեն ջան, Արամ, Նարեկ ջան, Միշո, հայ թիմ, Լուիզա ջան, ադաշներ ենք։ Մի հատ պատմություն հիշեցի, բայց ալարում եմ է պատմում։ Բայց ձեր վաղթը վերել է։ Մի անգամ փոքր ժամանակ պատմել եմ այդ պատմությունը ու ձայնագրել եմ։ Հասկացաք չէ, որ վերջում փողը չտվեցի։ Մի քիչ խոսամ ազերիցս։ Приз в студию! Իդեպ իմ համար շատ դժվար է սենց մազերով ապրել, որովհետև ոնց որ մեծ կրծքերով աղջիկներին ինձ նույնպես աշկերից մեզ չեն նայում։ Вообще ինձ դժվար է շփվել քյաչալ մարդկանց հետ։ Նես տպավորությունն ոնց որ ինչ-որ բան եմ գողացել։ Բայց պատկերացնում եք ինձ ու քյաչալ մարդուն իրար կողք կանգնած։
Ոնց որ մազաթափության դեմ շամպույնի գովազդի դոյի պոսլին լինենք։ Գիտես հիմա ինչ կուզեի Մի հատ աթոռ լիներ նստեի։ Մի հատ աթոռ կբերեք։ Ախպերս։ Մի քիչ չելի։ Այսքան է։ Ազը գլխակ։ Ես մոլի հեղափոխական եմ, դեմփ հու։ Բայց ես ալարել եմ անեմ իմ քայլը։ Ընդհանրապես ես մտածում եմ, որ կարար ուրիշ կարգախոս լիներ։ Օրինակ ծիպու կարա։ Կանի։ Կամ օրինակ շարժիր ունքդ։ Մի երկու անգամ կանեի։ Բայց լավ որ տենց ակտիվ ման եք ուզում, տենց ակտիվ ման օրինակ սենց արա։ Անում եմ։ Ես ճիշտն ասած էլի հումորներ ունեմ։ Ուղղակի ինչ ալարում եմ պատմեմ։ Բեմում Ալբերտներ, մտերիմների համար հովո, հեռախոսը համարս կարող է գրանցել որպես սիրեկան։ Ուշ է հիմա, ես գնամ տուն Քանի չի փակվել մետրոն։ Աչքերը թաց, մի քիչ նեղված Ինձ է սպասում, որ ասեմ դե դուրը բաց Ուշ է գիտեմ, գնում եմ տուն Պրոյեկտ X Շփվում են շատ արագ է դա տեղի ունենում, կարող է դու չես տենում, բայց շատ արագ ինչ-որ բանում է խոսում։ Ժուրի ջան, 3, 2, 1 Դա դեռ ոչինչ չի նշանակում, որտեղ հիմա սկսում է նշանակել, հիմա սպասման ռեժիմում ես դու։ Ճիշտն ասած։ Քեզ զուգահեռ է այս ամենը вообще։ Արմեն Արամ, ինչ եք։ Հակոբ ջան, ապրես, ես գիտեմ, որ դու ստեղծագործում ես, սիրվեցիր հանդիսատեսի կողմից, դու սպասման ռեժիմում ես անկախ ամեն ինչից, բայց ես խոստանում եմ, որ մենք իրար հետ անպայման կաշխատենք դեռ։ Դու սիրվել ես հանդիսատեսի կողմից, այդ ամենակարևորն է։ Ուրիշ ելույթներ ժյուրի կողմից, Թոմա։ Ալբերտ ջան, ուրեմն ինձ Կարեն։ Տարբերություն չկա ինձ թվում պարական։ Կարևորը Հակոբ չասեք։ Ոտ։ Ինձ ճիշտն ասած ավելի շատ դուր եկավ ձևը, քան բովանդակությունը, որովհետև այդ ֆորման, որ վերցրել ես, ինքը շատ հետաքրքիր է, ու իսկապես կլանող է, քեզ տանում է այդ, որովհետև ես էլ եմ տենց բացարձակցույլ անձնավորություն, դուրս եկավ էլի այդ պահերը, մենակ չեմ ես աշխարհում։ Եվ ուրիշ Անձնական սիմպաթիայից ելնելով ասում եմ այո։ Որտեվ տեսակ կա, որ մտնում է բեմ, դու ուզում ես, որ ինքը բեմում լինի։ Լիքը թերի բաներ կա, բայց այդ տեսակի համար եմ ուզում խմենք, բաժակ բարձրացնենք տենց տարբեր։ Թող սպիտակ աղավնին թևածի քո։ Մի խոսքով քեզ կանաչ ճանապարհ, այսպես ասեմ։ Արեք։ Ինձ թվում է այսքան ինչքան մասնակից հանդիպելը ամենատարբերվողներից մեկն է ինքը, դու, Դավիթ։ Ժորա կամ կապ չունի։ Հենջի, Լուիզա ջան։ Բայց էլի ոնց որ նշեցին, ինչ-որ տենց հում բաներ կար ու որ գտամ լավ փորձես ու հաստատ լիքը ավելի հետաքրքիր բաներ կարող ես մատուցել, շնորհավոր, Ապրետ ջան։ Անահիտ Կիրակոսյան։ Ես չկանգնեցի, բայց դա չի նշանակում, որ չեմ հավանել քո խաղը։ Իրականում ինձ համար շատ բնական խաղ էր, ես հավատացի նրան։ Ուղղակի շատ ալարեցի կանգնեմ։ Իրոք ուզում էի, ուղղակի ալարեցի։ Ես է դարսակինոյի վատնղեն,
Բայց դու սպասման ռեժիմում ես, հուսանք, որ քո համար լավ կավարտվի դա ապրես։ Դե ինչ, Project X անվանեք նրան ինչպես ուզում եք, կարևորը չասեք Հակոբ, դուք սպասման ռեժիմում եք։ Հումորի լիգան շարունակվում է, ես փախնում եմ, նրանք գալիս են։ Հերթական թիմին ենք սպասում եւ ահա եւ նրանք։ Եկեք տղաներ։ Օ, բայ 288 սպարտանցիները ուր են, ով եք դուք։ Մենք չարագործներ ենք, պայքարում ենք Հայաստանի բարիության դեմ եւ այդ մնացած 280 սպարտանցիները նույնպես հիմա պայքարում են նրա դեմ, որպեսզի բարությունը վերանա Հայաստանում։ Բայց ձեր աչքերը բարի է։ Լավ, ում եք ուզում շնորհակալություն հայտնել։ Վոլդեմորտին, Դարթ Վեյդերին, Գրիգոր աղային։ Տասնյակ տարիներ Հայաստանը չի ունեցել առաջընթաց։ Բազմաթիվ անլուծելի թվացող խնդիրների պատճառով եկեք ծանոթանանք այդ խնդիրների հետ։ Առաջին խնդիրն է կոռուպցիան։ Ներկայացնենք հաջորդ խնդիրը, դա քյարթությունն է։ Այս խնդրի պատճառով Հայաստանում չէին հարգվում ճղած ջինսով, երկար բակերով տղաները։ Այս խնդրի պատճառով աղջիկները Սևանում լողանում էին սպարծիվկով, ռետուզով, խալաթով։ Հաջորդ խնդիրը դա սուտ հույսն է։ Ոմանք ինձ ասում են սուտ հույս, բայց հայերը ասում են կուտ։ Ես կուտմենն եմ։ Ժողովուրդ ջան, ամեն ինչ լավ ա լինելու։ Աշխատավարձերը բարձրանալու են, թոշակները բարձրանալու են, հարկերը իջնելու են։ Մի խոսքով ժողովուրդ ջան, ցանկավորի պես ապրելու եք։ Քուրիկ ջան, դու ահավոր սիրուն ես։ Հաջորդ խնդիրը ոչ ադեկվատություն։ Հաջողություն ձեզ, ես ոչ ադեկվատությունն եմ։ Իմ անմիջական միջամտությամբ է ստեղծվել Սարալանջի նեղ փողոցը։ Իմ անմիջական միջամտությամբ է քանդվել Կուկուռուզնիկի շենքը։ Եվ վերջապես, ես եմ Հայաստան ներկրել հնդկական սերիալները։ Բացի շանտի սերիալներից։ Այս խնդիրները Հայաստանում տասնյակ տարիներ անհաղթահարելի էին, մինչև չհայտնվեց այն հերոսը, ով դուխով մարտահրավեր նետեց նրանց։ Դիմավորեք, դուխով մեր։ Դուխով մեն, իզուր եք եկել, ամեն ինչ լավ ա, աղբահանության հարցը կարգավորած ա, արագաչափերը հանելու են, բարգավաճը միշտ ձեր կողքն ա։ Ժողովուրդ ջան, այստեղ մարդ է վատացել։ Լավ, բա ինձ կաշառքիս, դուք ոնց կարաք հաղթեք։ Ես եղել եմ Հայաստանի Հանրապետության ընտրությունների պաշտոնական հովանավոր, ու միշտ էլ կլինեմ։ Հարգելիս, իսկ որտեղ եք այս վերջին քաղաքապետի ընտրություններին չկայք։ Լավ դուխով մեն, բա ինչ կասես, որ մտ բզբզամ, թաղային հեղինակությունները բռնեն հրագին ծեծեն, էլքո վրով երկմեք չգրի։ Ես միայն կասեմ շնորհակալություն։ Դուխով մեն, այդ որ ասում եք գողություն, ասեմ ձեզ, գողությունը, այդ գողանալ բառը չի։ Հարգելիս, ձեզ կպատասխանեմ ձեր իսկ լեզվով և կասեմ, որ աչքա տեսնում ա, սիրտա ուզում ա և իհարկե սևա նստում ա, հասկացար ստրոմա է։ Բա ինձ ինչ կասեք։ Կներեք դուք ով եք։ Ես
ինտերնետ կախվածությունն եմ։ Այդ իմ շնորհիվ է, որ մարդիկ առանց աջ ու ձախ նայելու փողոց են անցնում։ Իմ շնորհիվ է, որ մարդիկ առանց հեռախոս զուգարան չեն գնում։ Այնպես որ իմ դեմ պայքարելը անիմաստ է։ Ինչ կարող եք դուք իմ դեմ անել։ Հարգելի ինտերնետ կախվածություն, եթե դուք այսօր երեկոյան ազատ եք, ուրեմն 21:00-ին Facebook-ի լայվում կհանդիպենք։ Շնորհակալություն։ Ողջույն, եւս մեկ անգամ հարգելի ժյուրի, ինչպես նկատում եմ դուք դեռ նստած եք, բայց մեր արդար երկրում պետք է նստած լինեն միայն խարդախները, հանցագործները եւ իհարկե կաշառակերները։ Այդ իսկ պատճառով ոտքի կանգնեք։ Ոտքի կանգնեք, չէ՞ որ ձեր արժև կանգնած է վարչապետը։ Շնորհակալություն, ձեզ համար ելույթ ունեցան անփառունակ սրիկաները, համեցեք։ Դե ինչ այսպիսի սուպեր զլոդեյներ, ժուրի, 3, 2, 1, տեսակ, արտնացան, և վերջ, Անահիտ, լսում ենք ձեզ։ Ես իսկապես ասում եմ այո, որովհետև կուտը կերա, ինչ ասեմ։ Ահա թե որտեղ մի ամիտ լորեցին արտնացավ։ Ինձ կուտ չի հասել, դրա համար չեմ կանգնում։ Լուիզա, Չէ լուրջ։ կտերը բոլորին էին բաժանում։ Այս կողմի վրա ոչ մի տեսակի կուտ չի ընկել, դրա համար։ Ժողովուրդ, իրավիճակ է փոխվել։ Բարեկամներ, իրականում հարգելի հեռուստադիտող եւ հանդիսատես, մտքերը ձեր այն ինչ դուք այսօր մատուցեցիք, իրականում հետաքրքիր էին։ Խոդեր կոչվածները շատ լավն էին, հետաքրքիր էին, բայց այսպես ասած հում, այսպես ասած չմշակված, այսինքն մինչև վերջ իրենք իրենց նպատակին չհասած։ Այդ իսկ պատճառով ես ձեզ համար կկանգնեմ հաջորդ անգամ։ Շնորհավորում եմ, շնորհակալություն։ Ընդամենը երկու ժուրի կանգնեց, դա Անահիտներ և Տոմաներ, թիմը բավականին գեղեցիկ տեսք ուներ, բավականին հետաքրքիր մտքեր կար, բայց իր այն ինչ որ կատարածվեց բեմարտակին, կարծում եմ մեզ չբավարար էր, բայց կան մասնակիցներ, որոնց մենք անպայման կուզենք տեսնել հավաքականում, մեր եթերում, քանի որ ես կարծում եմ, որ գեղարվեստական ղեկավարները կարող են հասկանալ, թե ինչպես կարող է շարունակություն ունենալ բեմարտակին մի կերպար, որը ներկայացնում է Նիկոլ Փաշինյանի կերպարը, որովհետև հատուկ էր ու չունեինք մինչ այս, դրա համար ես անպայման խնդրում եմ, որ գեղարվեստական ղեկավարներ հասկանան, թե ինչ հնարավոր է անել, իսկ թիմին այս պահին մաղթում ենք հաջողություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն տղաներ եւ գեղեցկուհի, դուք չեք անցնում 1/4, բայց գեղարվեստական ղեկավարները իրենց մոտ գրառումներ են արել եւ միգուցե ոմանք ձեզանից նորից հայտնվեն այս բեմում, իսկ ինչպես ասեց Արմանը, գնացեք եւ դեռ եփեք։ Շնորհակալություն ելույթի համար, ծափարում ենք սուպեր զլոդեյներին։ 1/8 փուլը ավարտված է։ Եվ այսօրվա խաղի ընթացքում եւս 4 թիմ միացան արդեն այն 10 թիմին, որոնք անցել էին, եւ ունենք ընդամենը 6 թիմ, որոնք որ սպասման ռեժիմում են։ Հիմա մենք ժամանակ տրամադրենք մեր հարգարժան ժուրիին։ Ես խնդրում եմ բոլոր մասնակիցները գալիս են հավաքվում են բեմում, բոլոր մասնակիցները գալիս են։ Ժուրին այդ ընթացքում մտածում է մի քիչ եւ մեզ ասում է ով է սպասման ռեժիմից անցնում եւս 1/4։ Դե ինչ սիրելի հանդիսատես, եւս մեկ սրտաճմլիկ պահ, բեմում գտնվում եմ ես եւ այն բոլոր թմերը, որոնք որ սպասման ռեժիմում էին։ Հիմա նրանց սրտերը կարծես թե շատ ուժեղ բաբախում է
ես էլ եմ արդեն սկսել հուզվել, ով է խոսալու, ով է խոսնակը ձեր։ Մեզ մոտ խոսելու է Լուիզան, նշեմ 6 թիմերը, հա։ Լուսինեն ստենդափեր, Cartoon Project X-ը ստենդափ։ Ծափարենք։ Ֆավորիտ թիմներ, Abba թիմներ եւ Marshmania դուետներ։ Եվ double թիմներ։ Ճիշտն ասած ամբողջ ընթացքում մենք շատ տարաձայնություններ ունեցանք տարբեր թիմերի հետ կապված, բայց ի վերջո եկանք այն հայտարարին, որ շատ կարևոր է եւ դերասանի վարպետությունը, եւ պրոֆեսիոնալիզմը, եւ դրա հետ մեկտեղ պլաստիկան ու դրա հետ մեկտեղ հումորը։ Այդ ամենը միասին մեզ թվում է, որ չեմ սխալվի, եթե ասեմ հնչեցնեմ այդ անունը, ուրեմն սպասման ռեժիմից տեղափոխվում են ընդհանուր խաղ 1/4 եւ այսպես ուշադրություն 1/4 տեղափոխվում են Abba թիմը։ Ես խնդրում եմ մնացածները չեն ուշաթափում եւ չեն սկսում Չեն ուշաթափում, որովհետեւ մենք եւս մեկ շանս ենք տալիս յուրաքանչյուր թիմերին, բայց դա հստակ որոշում չի, դա կքննարկվի գեղարվեստական ղեկավարների հետ եւ օրագրում կհայտարարվի։ Հնարավոր է, որ եւս մեկ թիմ անցնի հաջորդ փուլ, որը կորոշեն արդեն գեղարվեստական ղեկավարները, որը արդեն կբարձրաձայնվի օրագրի ժամանակ։ Շնորհակալություն։ Դե շնորհավորում ենք Abba թիմին, որը արդեն 1/4-ում է։ Մնացած թիմերի համար սպասման ռեժիմը մի քիչ երկարում է, որովհետեւ հումորի լիգայի գեղարվեստական ղեկավարները կորոշեն եւ միգուցե ձեզանից որևիցե մեկ թիմ կամ մեկ անձ անցնի առաջ 1/4-ում ձեզ եւս տեսնենք։ Դա կիմանաք ամենամոտակա օրագրից, հումորի լիգայի օրագրից։ Դե ինչ, այսօր այսքանը, շնորհակալություն բոլորին մասնակցության համար։ Հումորի լիգան ավարտեց 1/8-ները եւ մենք անցնում ենք արդեն 1/4։ Դիտեք հումորի լիգա, Շանթի եթերում եւ միշտ իմացեք, որ մենք ճիշտ եւ պետքական հումոր ենք անում միայն ու միայն ձեր համար։ Ուրա! Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից Box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Rostelecom-ի եւ Smart TV-ների միջոցով։